Շատ մեծ ցավ էր մեր մարզի համար, մեր քաղաքի համար։ Ծանր դեպքեր։ Ինչ է արվում։ Հիմա փաստորեն վիրավորները բուժումը շարունակում են Գյումրու բժշկական կենտրոնում։ Վիրավորներից մեկը տեղափոխվել է Երևան։ Հավանաբար մեկ երկուսը նորից կտեղափոխվեն Երևան։ Սպասում ենք, այնտեղ հարցեր կա պետք է պարզվեն։ Ուժում համապատասխան կստանան նախագահի հանձնարարությամբ զոհվածների ընտանիքներին կտրվի տրամական միանավակ օգնություն, կրնին նաև օգնություն վիրավորներին հիվանդանոցային ուժումից զատ, ուժում ամբողջ պետության հաշվելու։ Իհարկե սա սպոպանտ է, ես ուրիշ բան չեմ կարող ասել։ Ինչ մնում է ճանապարհն էին, այդ հատվածը ճանապարհի ոչ վերանորոգում էր, ոչ նեղացված էր կամ ուրիշ բան չկար։ Այն որ խաչմերուկ է, իսկապես այդ խաչմերուկը մի քիչ վատ խաչմերուկ է ողորտ տեսանյուններից, որտեղ տեսադաշտի հարց կա, մեկ, երկրորդը երկրորդական ճանապարհից կենտրոնական ճանապարհ մնելուց, հարորդն իրանք պետք է զգուշ լինեն, որպեսզի այդպիսի բաներ չլինեն։